Դեսպանատանը բոլոր այն հայերի շանսերով, ովքեր ցանկանում էին մեկնել Ամերիկա, մեծացել է։ Վերջին շրջանում Ամերիկայի կառավարության կողմից մշակված նոր օրինագծով հայկական անձնագրերով քաղաքացիների մուտքը Ամերիկայի Միացյալ Նահանգներ էլ ավելի է հեշտանալու, և պետք է նշենք, որ Հայաստանն ավելի մեծ պոտենցիալ հնարավորություն ունի այցելել Ամերիկա, քան օրինակ Թուրքիայի քաղաքացիները, Ադրբեջանի քաղաքացիները, նույնիսկ Վրաստանի քաղաքացիներից Հայաստանի քաղաքացիների շանսերն ավելի մեծ են, որ հայերը կդիմեն և անմիջապես կստանան վիզա։ Իհարկե, բացառությամբ այն դեպքերին, որոնք կասկածելի կթվան, որովհետև ինչպես գիտենք, Ամերիկայի դեսպանատունը ամեն բան հաշվի է առնում, և իրենք ամեն մեկին չէ, որ թույլատրում են հայտնվել իրենց երկրում։ Սա խիստ վերահսկողության արդյունք է, չնայած Ամերիկան մինչև այսօր չի կարողանում իր երկրի ներսում իրավիճակը կարգավորել։ Ամենուր հայտնի փողոցներում կարելի է տեսնել անտուն մարդկանց, որոնք ապրում են փողոցներում։ Նույնիսկ փողոցներում իրենց համար վրաններ են դրել և հենց այդտեղ էլ ապրում են։ Այնպես չէ, թե այդ վիզաների արգելքները, որոնք դրվում են որոշ մարդկանց առջև, դա իրենց հնարավորություն է տալիս վերահսկել Ամերիկայի իրավիճակը։ Դրա համար էլ իրենք հիմա ավելի գործունակ, ավելի գրագետ և ֆինանսապես ավելի կայուն վիճակում գտնվող մարդկանց են թույլատրում։ Հայաստանի մուտքը Ամերիկա կհեշտացվի, և նաև այն մարդիկ, ովքեր որ գտնվում են Ամերիկայում և ցանկանում են գալ Հայաստան իրենց ազգականներին տեսակցությամբ, իրենց գալու համար էլ շուտով նոր ավիաընկերություններ են լինելու, որոնք ավելի մատչելի տարբերակներ կառաջարկեն Լոս Անջելեսից կամ Նյու Յորքից դեպի Երևան թռիչքները ապահովելու համար։ Վերջին շրջանում Հայաստանի քաղաքացիների զգալի մեծամասնությունը տեղափոխվել է Լոս Անջելես և Լոսին հարակից վայրեր։ Հիմնականում ավելի շատ նոր տեղափոխված հայերը ֆինանսական խնդիրների պատճառով բնակվում են ավելի մատչելի քաղաքներում, որպիսի և մոտ լինեն հայկական համայնքին, և նաև ապրեն մատչելու ու կարողանան սկզբնական շրջանում իրենց աշխատավարձով ապրել։ Բնականաբար իրենց աշխատավարձերը միանգամից շատ բարձր չի լինելու, և դրանով հազիվ հասցնեն տան վարձ, մեքենայի վարձակալություն, սնունդ և կոմունալ վճարել, այդ ամենին գումարած հարկերը։ Ամերիկայում հայերը իրենց շատ լավ են զգում, որովհետև հայկական համայնքը վերջին շրջանում այնպիսի անուն է վաստակել, որ բոլորը գիտեն, Լոս Անջելես ասելով պետք է պատկերացնել հայկական համայնքի ներգաղթյալներին, որն ունի իր հայտնի կողմերը, հայտնի ռեստորանները, հայտնի մարդիկ, հայերը հիմնականում աչքի են ընկնում իրենց աշխատասիրությամբ և ձգտումով։ Դրա համար փողոցներում կարելի է տեսնել ինչ-որ ամերիկացիների, որոնք ապրում են հենց փողոցում, վրանների մեջ, և նոր, ընդամենը մի քանի տարի առաջ Ամերիկա գաղթած հային, որն ինչ-որ ֆինանսական արդյունքի է հասել։ Ամերիկայի կառավարությունը և Լոս Անջելեսի քաղաքային ղեկավարությունը հենց այդ աշխատասիրության համար էլ սիրում են հայկական համայնքին, և բացի այդ, հայկական համայնքը շատ լուրջ ֆինանսական հարկեր է վճարում, և իրենք նկատում են, որ հայերը իրենց շատ լավ արդարացնում են։ Եթե ռուսական խաղապահ զորքերը Լեռնային Ղարաբաղում չեն կարողանում կատարել իրենց առջև դրված խնդիրները, ապա այդ ամենին պետք է խառնվեն Մինսկի խմբի համանախագահող երկու երկրներ՝ Ֆրանսիան և Ամերիկան։ Այս ամենը իրականացվել է հենց Ֆրանսիայի և Ամերիկայի որոշմամբ։ Ռուսաստանն ընդհանուր առմամբ որոշեց այս խնդիրը միայնակ լուծել, դուրս թողնելով Ամերիկային և Ֆրանսիային այդ խնդրի լուծման բոլոր բանակցություններից և որոշումներից։ Որոշվեց, որ պետք է Հայաստան, Ռուսաստան և Ադրբեջան երակողմ հայտարարություն լինի, և հետևաբար Ռուսաստանը պետք է ստանձնի այն դերակատարումը, որն այդ խնդրին լուծում կտա։ Ամերիկյան զորքերը կգան Լեռնային Ղարաբաղ, թե ոչ, դա արդեն որոշելու է Լեռնային Ղարաբաղի խաղաղ բնակիչները, ովքեր այսօր առանց գազի մատակարարման են մնացել, ովքեր մնացել են առանց անվտանգության երաշխիքների, և ռուսներն այսօր իրենք են զգում, որ անվտանգությունը խախտված է, և Ադրբեջանն էլ անցնում է բոլոր թույլատրելի սահմանները, ու իրենց այսօրվա կատարած գործողությունները ոչ մի խաղաղություն չեն հետապնդում։ Ադրբեջանը Հայաստանին առաջարկել է 3 կետ, որով Հայաստանը ամենաառաջին հերթին պետք է ճանաչի Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, որի մեջ մտնում է նաև միջազգայինորեն քարտեզն ու Լեռնային Ղարաբաղը։ Լեռնային Ղարաբաղը ամբողջ աշխարհը ճանաչել է Ադրբեջանի մաս, հետևաբար Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչումը նշանակում է Ղարաբաղի ճանաչումը Ադրբեջանի մաս, հետևաբար էլ չենք կարող ասել Լեռնային Ղարաբաղը մերն է և վերջ, Ղարաբաղի համար նույնիսկ էլ պայքար չի կարող լինել։ Ոչ մեկին հայտնի չէ, թե Հայաստանի Հանրապետության ղեկավարությունը ինչ պատասխան է տվել Ադրբեջանին, բայց Ադրբեջանի առաջարկած այդ 5 կետերի գլխավոր կետը հենց դա է։ Մնացած հարցերը ուղղակի հարցեր են, որոնց շուրջ կարելի է քննարկել
կարկում անցկացնել, բայց ամենակարևորը հիմա այն է, որ մենք հիմա Ղարաբաղը վերջնական զիջում ենք Ադրբեջանին, թե դեռ շարունակում ենք պայքարել Ղարաբաղի համար։ Ըստ էության, Հայաստանը հիմա պետք է շատ ուժեղ հետաքրքրված լիներ Ղարաբաղում տեղի ունեցող իրավիճակով, և ոչ միայն հետաքրքրված, այլ նաև պետք է կոնկրետ քայլեր ձեռնարկեր։ Հայաստանի իշխանությունները պետք է պարզեին, թե ինչու և ով Ղարաբաղի ժողովրդին զրկեց գազից։ Պետք է նաև պատժեին այդ մարդկանց, բայց այնպիսի տպավորություն է կարծես, թե Հայաստանի ղեկավարների համար միևնույն է, թե ինչ է կատարվում Արցախում։ Միայն պատերազմի օրերին էին բոլորին համախմբված գոռում, որ Արցախը մերն է, ու իբրև մենք ցավում ենք Արցախի համար, բայց որպես այդպիսին Հայաստանը երբեք չի ապացուցել այդ խոսքերը։ Հնարավոր է իրենք տեսականորեն կապ պահում են Լեռնային Ղարաբաղի նախագահի հետ, ճշտում են իրավիճակը և հիմա փորձում են ինչ-որ քայլեր անել, ուղղակի այդ քայլերը չեն հրապարակվում, որպեսզի Ադրբեջանի համար դա գաղտնի մնա, և այնպիսի տպավորություն են ստեղծում, որ իրենք Լեռնային Ղարաբաղի հետ ոչ մի կապ չունեն, այնտեղ ապրող ժողովուրդ կա, և Արցախի խնդիրների վերաբերյալ հարցերը պետք է քննարկվի միայն այդ ժողովրդի կամքով և խաղաղապահների գործունեության շրջանակում։ Խաղաղապահները իրենք են այսօր Ղարաբաղում ադրբեջանցներին խաղաղություն խնդրում, և սա կարող է արդեն խելագարության հասցնել Ղարաբաղի ցանկացած բնակչի, երբ խաղաղապահները տեղում են, բայց Ադրբեջանը հենց նրանց ուղղությամբ կրակ է բացում, և դրա համար իրեն ոչ մեկ ոչինչ չի ասում, ընդամենը մեկ հայտարարություն է արվում և վերջ։ Եթե այստեղ լիներ ֆրանսիական ու ամերիկյան զորք, այսպիսի բան չէր լինի։ Ըստ էության պետք է լինեին ռուսների հետ ոչ թե ռուսները դուրս գային, այլ պարզապես իրենց միանային նաև ամերիկացիները։ Ինչպես ասում է Մինսկի խմբի համանախագահությունը, որը կազմվել է 3 երկրների կողմից, որպեսզի Ղարաբաղի հարցը քննարկվի, այդ համանախագահության ներքո Ռուսաստանը իրավունք չուներ Ադրբեջանի հետ միասին որոշել, որ Ֆրանսիան և Ամերիկան այլևս բանակցությունների մաս չեն կարող կազմել։ Հետևաբար այսօր կանգնած ենք մի խնդրի առջև, որը մենք ռուսներին ենք բացատրում, իրավիճակն ու իրենցից օգնություն ենք սպասում, ռուսներն էլ միշտ խոստանում են օգնել, բայց այդ ամենը պարզապես ձևական բնույթ է կրում։ Իրականում, եթե Ռուսաստանը ինչ-որ նշանակություն ունենար, Ադրբեջան այսօր չէր կրակի ռուս խաղաղապահների ուղությամբ, այսինքն Ադրբեջանն էլ առաջանման չի վախենում Ռուսաստանի դաշնությունից, և հետևաբար Ռուսաստանը մեզ ոչինչով չի կարող օգնել։ Սա պայմանավորված է ռուս-ուկրաինական պատերազմի հետևանքներով, որովհետև այս պատերազմից Ռուսաստանը բավականին շատ տուժեց, մեծ կորուստներ տվեց, ճգնաժամի վտանգի առաջ կանգնեց ու կարելի ասել արդեն կործանման եզրին է, և բոլոր երկրների համար սա շատ լավ փաստ է, որովհետև կարողանում են ազատ գործել և չվախենալ։ Ստացվում է, որ մենք պետք է մնանք ամերիկացիների և ֆրանսիացիների հույսին, և գոնե Լեռնային Ղարաբաղի հարցը պետք է լուծվի Մինսկի խմբի համանախագահության միջամտությամբ, և ինչպես որ որոշվի, հենց այդպես Հայաստանը պետք է շարժվի, ոչ թե միայն Ադրբեջանի և Թուրքիայի որոշումներով։ Հայաստանի ղեկավարությունն էլ արդեն գլխի է ընկել, որ Ռուսաստանի վրա հույս դնել չի կարելի ու Փաշինյանը փորձում է մտել մի քարաբերություններ ստեղծել Եվրոպայի, Ամերիկայի ու Ֆրանսիայի հետ։ Այս առիթով Փաշինյանը գնաց Ֆրանսիա, վերադարձավ ու այնպես ստացվեց, որ Լեռնային Ղարաբաղում ռուսներն այլևս չեն կարողանում հարցեր լուծել ադրբեջանցների հետ բանակցություններում։ Սրանով ուզում են ասել, որ Փաշինյանը գնաց իրեն թշնամական երկիր ու իրենք այլևս չեն պատրաստվում Ղարաբաղում հարցեր լուծել, և թող ֆրանսիացիներն էլ լուծեն Ղարաբաղի հարցերը։ Նիկոլ Փաշինյանը պետք է ապրիլին մեկնի Ռուսաստանի Դաշնություն Պուտինի հրավերով, և մինչ այդ թե ինչ կկատարվի Ղարաբաղում ոչ ոք չգիտի։ Նույնիսկ հիվանդանոցներն են մնացել առանց ջեռուցման, ինչը որ շատ լուրջ խնդիր է Լեռնային Ղարաբաղի բնակիչների համար։ Պետք է շատ անհապաղ դիմել ՄԱԿ-ին, որպեսզի այս հարցը Ռուսաստանի տիրապետության շրջանակներից դուրս գա, որովհետև Ռուսաստանն այսօր զբաղված է իր և Ուկրաինայի խնդրով։ Ինքը չի պատրաստվում այդ ծանր իրավիճակում ինչ-որ խնդիրներ լուծել Լեռնային Ղարաբաղում, և այստեղ էական չէ, որ այդ գազի վճարումները գնում են Ռուսաստանի պետական բյուջե, և դա ինչ-որտեղ նաև օգուտ է Ռուսաստանին, բայց իրենք սրան էլ չեն նայում կամ ուզում են պատժել հայերին, որ հայերը ռուսամետ քաղաքականություն չեն վարել և Երևանում բազմամարդ ցույցեր չեն եղել ի աջակցություն Ռուսաստանի։ Եթե Երևանում Ռուսաստանին աջակցող ցույցեր լինեն, ապա Հայաստանին կկտրեն ամբողջ աշխարից, ինչը արել են ռուսների նկատմամբ, նույնն էլ կանեն Հայաստանի նկատմամբ, եթե հանկարծ նկատեն, որ Հայաստանը Ռուսաստանին աջակցություն է ցուցաբերում։ Նույնիսկ Բելարուսում ի աջակցություն Ռուսաստանի ցույցեր չեն անում, այն դեպքում, երբ Բելարուսն էլ նույն Ռուսաստանն է համարվում, ուղղակի այնտեղ նախագահը Լուկաշենկոն է, ոչ թե Վլադիմիր Պուտինը, բայց որպես այդպիսին Լուկաշենկոն ղեկավարում է հետևելով Պուտինի հրամաններին։
Խնդիրն այն է, որ ռուսներն այսօր Ղարաբաղում են, վաղն էլ Հայաստանում կլինեն ու ոչ ադեկվատ են եւ իրենց խոսքի տերը չեն։ Նոյեմբերի 9-ի պայմանագրից հետո Ղարաբաղում պետք է կրակոցի մասին նույնիսկ խոսք չգնար, բայց մարդիկ կրկին վախի մեջ են ապրում, խաղաղ բնակիչների վրա են հարձակվում, տներ են ռմբակոծվում եւ կրկին վերսկսել են Ղարաբաղը ոչնչացնելու իրենց ծրագիրը։ Ադրբեջանը ցանկանում է գրավել Ղարաբաղի տարածքները, բայց այդ տարածքները իր զենքերով ոչնչացնում է։ Կարելի է ենթադրել, որ մեծ հաշվով Ալիևը պարզապես ուզում է իրեն հաղթողի դերում տեսնել և էական չէ, թե ինչպես, ինչ գնով։ Կարևորը ասվի, որ Հայաստանը պարտվել է Ադրբեջանին։